1988 կիլովատժամ դրված քային հզորության պարևային կայան ճակատենի վարչական շենքի տանիքին, սահմանամերձ բնակավայրերի բնապահպանական և տնտեսական կայուն ապրելակերպին է միտված Յուքոմի և Արևորդի հասարակական գազմակերպության հերթական գործակցությունը։ Շարունակում ենք մարզերում կայուն էներգիան հասանելի դարձնելու մեր առաքելությունը և անչափ ուրախ ենք ընդլայնել մեր գործունեությունը Սյունիքի մարզում։ Սահմանամերձ կոդիներն էլ ավելի խոցելի կարգավիճակում են, և մենք վստահ ենք, որ այս համագործակցության շրջանակում կբարելավենք ճակատենի էներգիայի օգտագործումը և իրենք կկարողանան խնայեն իրենց գումարները։ Արևային կայանի արտադրած էներգիան բավարար կլինի ապահովելու վարչական շենքի և բնակավայրի արտաքին ճանապարհային լուսավորության ծախսերը, հնարավորություն տալով էապես կրճատել համայնքային միջոցները։ Յուքոմի հետ համագործակցության միակ ծրագիրը չէ Սյունիքում։ Ծրագիրը, որ այստեղ իրականացնում ենք, արևային կայանն ենք տեղադրել բնակավայրի վարչական շենքի վրա, և սա ոչ միայն օգնություն է համայնքին, այլ նաև կարևոր է իր գաղափարական առումով, որովհետև մենք առաջխաղացնում ենք կայուն ապրելակերպի և կայուն էներգիայի օգտագործման կարևորությունը այստեղ։ Ընկերության և Արևորդի հասարակական գազմակերպության կողմից իրականացված այս նախաձեռնությունը բավականին էֆեկտիվ նախաձեռնություն է։ Ճակատեն սահմանամերձ բնակավայրում տեղադրվել է 10 կիլովատանոց արևային ֆոտովոլտային կայան, որը պետք է ծառայի Ճակատեն գյուղի բնակիչներին։ Արևային կայանների տեղադրման ծրագիրը ռազմավարական նշանակություն ունի, որպես այլընտրանքային կայուն էներգիայի աղբյուր մարզային բնակավայրերում այդքան էլ տարածված չեն։ Յուքոմի և Արևորդու ծրագիրը կլինի օրինակ տնտեսվարողների և բնակիչների արևային էներգիայի օգտագործմանն անցնելու համար։